Վաղ առավոտյան ձերբակալվել է ազգային ժողովի նախկին падգամավոր Մարտուն Գրիգորյանը, այս մասին հայտնել է փաստաբան Արսեն Բաբայանը։ Ի պատասխան հակակոռուպցիոն կոմիտեն հաստատել է, որ ընտրական հանցագործության դեպքով հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում կալանքը որպես խափանման միջոց կիրառելու համար դատարան ներկայացնելու նպատակով ձերբակալվել է Բարգավաճ Հայաստան կուսակցության падգամավորի թեկնածու հանդիսացած նույն վարույթով որպես մեղադրյալ ներգրավված Մարտուն Գրիգորյանը։ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Ուկրաինայի նախագահ Զելենսկիի հետ։ Ուկրաինայի առաջնորդը շնորհավորել է վարչապետին պաշտոնում վերանշանակվելու առթիվ։ Զրուցակիցները քննարկել են հայ-ուկրաինական երկկողմ փոխգործակցության օրակարգին առնչվող հարցեր։ Առանձնակի անդրադարձ է կատարվել տարածաշրջանային ու գլոբալ զարգացումներին, կարևորելով տևական խաղաղության հաստատումը։ Օգոստոսի 14-ից Կիևյան կամուրջն ամբողջությամբ կվերաբացվի երթևեկության համար։ Այս մասին հայտնել է Երևանի քաղաքապետարանը։ Հունիսի 17-ին մեկնարկած հիմնանորոգման աշխատանքներն ավարտվել են նախատեսված ժամկետից շուտ։ Կամրջի վերաբացմանը զուգահեռ հարակից փողոցներում կվերականգնվեն երթևեկության նախկինում գործող կարգավորումները։ Իրակլի Կոբախիձեն հայտարարել է, որ երկրում արմատական հակառուսական տրամադրությունները կեղծ են եւ հրահրվում են այլ երկրի գործակալական ցանցի միջոցով։ Կառավարության ղեկավարի պնդմամբ այս ծրագրի նպատակը Վրաստանում երկրորդ ճակատ բացելն ու երկիրը ռազմական հակամարտության մեջ ներքաշելն է։ Թբիլիսիի ինքնիշխան քաղաքականությանը եւ պատժամիջոցներին չմիանալու որոշմանը հաջորդել են արևմտյան կառույցների եւ Միացյալ Նահանգների վարչակազմի աննախադեպ ճնշումները։ Այս գործընթացում թիրախավորվել են իշխող թիմի ներկայացուցիչներն ու Բիձինա Իվանիշվիլին, ինչը Կոբախիձեն որակել է որպես պետականության դեմ ուղղված սադրանքների նոր փուլ։ Թուրքիայում ուսումնավարժական թռիչքի ժամանակ վթարի է ենթարկվել երկրի ռազմաօդային ուժերի F-16 կործանիչ։ Օդաչուին հաջողվել է ժամանակին կատապուլտի դիմել։ Ավիավթարի պատճառը դեռևս պարզ չէ։ Ուկրաինայի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը ՆԱՏՕ-ի Եվրոատլանտյան աղետների արձագանքման համակարգման կենտրոնից ականազերծման մասնագիտացված սարքավորումներ է խնդրել։ Ռազմական գործողություններից մնացած չպայթած զինամթերքների հսկայական քանակը մշտական վտանգ է ներկայացնում բնակչության եւ կենսական ենթակառուցվածքների համար։ Դաշինքն այս քայլը անհրաժեշտ է համարում երկրի վերականգնման եւ քաղաքացիների անվտանգության երաշխավորման տեսանկյունից։ Անադոլուի փոխանցմամբ ԱՄՆ-ն եւ Իրանը պայմանավորվել են երկարաձգել Իսլամաբադի հուշագրով սահմանված հրադադարը, թեև կողմերը դեռևս չեն հստակեցրել դրա վերջնական տևողությունը։ Դոնալդ Թրամփը հայտարարել է Հորմուզի նեղուցի նկատմամբ լիակատար վերահսկողության եւ իրանական ուժերի վերջնական ջախջախման մասին, սակայն Թեհրանը հերքում է այս պնդումը եւ նեղուցի վերաբացումը պայմանավորում իր նախապայմանների կատարմամբ։ Փետրվարի վերջից փակված այս ռազմավարական ջրային ուղու շուրջ բանակցությունների լճացումը շարունակում է լրջորեն վտանգել համաշխարհային էներգետիկ անվտանգությունը։ Կոլումբիայում տեղի ունեցած աղետալի երկրաշարժի զոհերի հիշատակին երկրում հայտարարվել է երրորդյա ազգային սուգ։ Սան Խոսե դել Պալմար քաղաքի մերձակայքում գրանցված 7.4 մագնիտուդով ցնցումների հետևանքով զոհվել է առնվազն 240 մարդ։ Իշխանությունների հրամանագրով պետական հաստատությունների եւ արտասահմանում գործող դիվանագիտական ներկայացուցիչների դրոշները կխոնարհվեն։